Մենք շարունակում ենք մեր փոդքասթը, արդեն մեր հյուրը տաղավարում է Մայր Հայաստան կուսակցության վարչության անդամ, քաղաքագետ Երվանդ Բոզոյանը։ Ողջույն, պարոն Բոզոյան։ Շնորհակալություն կրկին հյուրընկալվելու համար։ Մեր հետ հավասար փոդքասթ եք վարում, պարոն Բոզոյան, կարելի է ասել։ Ուղղակի այս հարցերի շուրջ պարոն Բոզոյանը իրոք շատ մասնագիտացած է եւ շատ մեծ հսկայական ինֆորմացիա մեզ կարող է տալ, թե ինչ հետևանքներ կարող են ունենալ հայ-ռուսական հարաբերությունների վատթարացումը եւ հատկապես մեր տնտեսության վրա ինչ ազդեցություն կարող է ունենալ։ Մենք էլ փորձում ենք մաս-մաս այդ ներկայացնել հանրությանը։ Ամենակարևոր հարցերից մեկը, պարոն Բոզոյան, Ռուսաստանի հետ հարաբերությունների ապամոնտաժումը, որ հիմա մենք ակնհայտ դեմոնստրատիվ տեսնում ենք, հա, ինչի կարող է հանգեցնել միջին վիճակագրական հայ քաղաքացու համար։ Այո, տեսեք, ես որպեսզի մենք ավելի մեր հասարակությունը ավելի պարզ հասկանա, թե ինչ թվերի մասին է խոսքը, Հայաստանի շրջանառությունը, արտաքին շրջանառությունը, տնտեսական շրջանառությունը, ուրեմն 24 թվականին կազմել է 30 միլիարդ դոլար։ Հիշենք, 30 միլիարդ դոլար։ Առևտուր ենք արել աշխարհի։ Առևտուր ենք արել աշխարհի հետ 30 միլիարդ դոլար, որից 13 միլիարդը կազմել է Ռուսաստանի հետ։ Կեսը մոտավորապես։ Մոտը համենակեսը, հա։ Տեսեք, 20 անցյալ տարի 25 թվականի այդ 30 միլիարդից դառել է 21 միլիարդ։ Խայտառակ անկում է։ Այսինքն խայտառակ անկում է։ Այսինքն, հա, ընդհանուր մեր շրջանառությունը խայտառակ անկում է։ Հա, ընդհանուր շրջանառությունը։ Ընդհանուր շրջանառությունն է անկում ապրել։ 25 միլիարդ։ Հա, եւ 7 միլիարդից էլ 6.5 միլիարդ էլ անկում ապրել Ռուսաստանի հետ մեր շրջանառությունը։ Մոտավորապես հիմա մոտավորապես 7-ից մի քիչ ավել է։ Ինչով է դա պայմանավորված։ Ասեմ, իրականում պայմանավորված է այն բանով, որ այդ 30 միլիարդի շրջանառությունը իրականում դա մենակ Հայաստանի էկոնոմիկայի հետ չի պայմանավորված եղել, ռուս-ուկրաինական պատերազմի հետ կապված, ռեէքսպորտների, էքսպորտների, այսինքն Հայաստանը, հա, Հայաստանը ոսկին տանում էին Էմիրատներ, հետո Հայաստանից տանում էին Չինաստան, ասենք Ռուսաստան, հիմնական Ռուսաստանի հետ կապված։ Օրինակ, տեսեք, ես մի օրինակ բերեմ, պատկերացրեք, 25 թվականին Հայաստանի էքսպորտը արտահանումը Ռուսաստան կազմել է 3 միլիարդ դոլար, 3 միլիարդ։ Իսկ Էմիրատներ կազմել է 2 միլիարդից մի քիչ ավել։ Բայց այդ Էմիրատների առյուծի բաժինը էլի ռուսական ապրանքների մասին է խոսքը։ Այսինքն Հայաստանը Ռուսաստան արտահանում է, չգիտեմ, բաներ, էլի մեքենաշինական արտադրանք, բան, բայց դրանք սաղ բոլոր հեռախոսներ, բաներ, բայց դրանք բոլորն էլ հասնում են եվրոպական արտադրությունն է, որ գալիս է Հայաստան, Հայաստանից վերաձևակերպում է որպես հայկական ապրանք ու ուղարկվում է դեպի Ռուսաստան։ Այսինքն Հայաստանը Ռուսաստան արտահանել է, օրինակ, Xiaomi հեռախոս, այո, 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 ինչ եմ ուզում, դա բոլորի համար պարզ է, որ Հայաստանը օգտվել է ռուս-ուկրաինական պատերազմից, Ռուսաստանը կարար դա աներ ուրիշ երկրների միջոցով, ինքը ի դեպ անում է Թուրքիայի միջոցով, Վրաստանի միջոցով, Ղազախստանի, Ղրղզստանի, այդ թվում նաև Հայաստանի միջոցով, ինքը կարա որոշում կայացնի Հայաստանի չանի եւ Հայաստանը չօգտվի դրանից։ Ի դեպ ասեմ, որ 24 թվականի, 25 թվականի տարբերությունը այդ անկումը ենթադրում եմ, որ դրանով է պայմանավորված եւ Օվերչուկն էլ, որ ինքը ասում է դրա մասին, ակնարկում է հենց դրա մասին։ Այսինքն 30 միլիարդից որ անկում ապրել 21 միլիարդ, 13 միլիարդից որ 7 միլիարդից ավել է առաջ եկել, դա դրա արդյունքն է։ Այսինքն փաստացի Ռուսաստանը այդ ռեէքսպորտը անում է այլ երկիր, Թուրքիայի միջոցով, Ղազախստանի միջոցով, Վրաստանի միջոցով։ Ռեէքսպորտի տակ, այդ թվերի տակ կոնկրետ խավեր են, չէ՞, կոնկրետ մարդիկ են կանգնած, ովքեր օգտվում են այդ բարիքներից։ Հիմնականում օգտվում է մի հատ նեղ շերտ Հայաստանում, բանկերը, օրինակ, ասենք 11 անգամ բանկերի եկամուտը բարձրացել է։ Հիմա նայեք, տես, Հայաստանի ժողովրդի մեծ մասը, ճնշող մեծամասը նրանց չի օգտվում, բայց բանկերը օգտվում են, բայց այդ բանկերը, որ օգտվում են, հայկական բանկեր են, չէ, օգտվում են։ Իրանք գոնե պետք է կոմպենսացիա տային մեր ժողովրդին, որտեվ արտաքուստ էդի Հայաստանի անունից է գնում, հայ ժողովուրդը ոչ մի կապ չունի դրա հետ, օգտվում է շատ մի հատ նեղ շերտ, շատ նեղ շերտ, առևտրային ընկերություններ, բանկեր, եւ արդյունքում այս ժողովուրդը կողքից նայում է, կողքից գնում է, Հայաստանի ՀՆԱ-ն մեծանում է մինչեւ 29 միլիարդ է տալիս, երկու անգամ մեծանում է, բայց ժողովրդի կենսամակարդակը նույնն է մնացել, ոչ մի տարբերություն չկա, գումարը անկում է։ Քաղաքացի դու երկու անգամ ավելի լավ ես սկսել ապրել, բայց բոլոր այն մարդիկ, որ խոսում են հպարտ քաղաքացու անունից, ամենացինիկաբար են խաբում այդ նույն հպարտ քաղաքացուն։ Հիշեք այդ ամենը, համաշխարհային պատմությունը դա է ցույց տալիս։ Հիմա տեսեք, Ռուսաստանից Ռուսաստանը հիմնականում մենք ինչ ենք ստանում Ռուսաստանից։ Կարևորագույն մի հատ էլեմենտ ասեմ, որ դուք պատկերացրեք, գազի, ընդհանրապես էներգակիրների 80% ստանում ենք Ռուսաստանից։ Ընդ որում մենք ուրիշ տեղից հնարավորություն չունենք ստանալու։ Դե ասում են Ադրբեջանից կբերենք։ Տեսեք, եթե մենք Ադրբեջանից կախված ունենք 80%-անոց կախվածությունը փոխարինենք Ադրբեջանից, Ադրբեջանից որ կախված ունենք, Ադրբեջանը 5 րոպեում կարա թելադրի այն ինչ որ Արցախին էր թելադրում։ 5 րոպեում կասի արդեն խաղաղ ճանապարհով Հայաստանը կարա գրավի, որտեվ ինքը դրա մասին երազում է, թե ոնց անի, որ Հայաստանը իրա կախվածության մեջ գցի։ Եվ այսօրվա իշխանությունը այդ գործիքն է, որի միջոցով ինքը պարզապես Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից պետք է փոխարինի Ադրբեջանից եւ Թուրքիայից կախվածությունից։ Իրանք սպասում են դրան։ Այսինքն, բանը, Նիկոլ Փաշինյանը այս պարագայում հանդես է գալիս Իլհամ Ալիևի շահերի օպերատոր։ Միանշանակ։ Տեսեք, ինքը դա այդ ֆունկցիան կատարում է, պետք է կատարի համենայն։ Ես մի հատ օրինակ բերեմ, որ դուք պատկերացնեք։ Ուրեմն ատոմակայանը վերցնենք։ Ատոմակայանը գիտեք, որ նոր ատոմական կառուցման համար առնվազն 10 տարի պետք է։ Ռուսները անընդհատ ասում են, որ ձեր ատոմակայանի աշխատանքը ավարտվելու է 36 թվականին։ Այսինքն այս տարի պետք է սկսենք։ Այս տարի դուք պետք է որոշում կայացնեք, թե ում հետ եք անելու, որ սկսեք աշխատանքը։ Եթե դուք հիմա այս տարի որոշում չկայացրեցիք, դուք 36 թվականին, որ պրծեն այս ատոմականը, դուք կմնաք առանց ատոմականի։ Դուք որոշում կայացրեք։ Հիմա այս մարդիկ որոշում են կայացնում, բոլոր այդ խոսակցությունները, լոլոները, որ Հարավային Կորեա, Ռուսաստան, չգիտեմ, Չինաստան, մոդուլ, իրանք որոշում են կայացրել իբր թե ամերիկյան մոդուլային ատոմականների, փոքր ատոմականների ստեղծման համար։ Բայց քանի որ այդպիսի էքսպերիմենտ աշխարհում չկա, չկա այդպիսի, իրանք այդ փոքր մոդուլային ատոմականները հիմնականում օգտագործում են իրանց ռազմական բազաների համար։ Այսինքն ռազմական բազա են ստեղծում ինչ-որ միտեղ, փոքրիկ մոդուլային ատոմական են ստեղծում, որ բազային սպասարկի։ Դա շատ փոքրաթիվ մարդկանց քանակի մասին է խոսքը։ Մաքսիմում կարող է մի քաղաքի մասին խոսք գնա նաև, էլի տենց, հա։ Բայց հələ հաջողված օրինակներ էլ չունեն Լուրջ մակարդակի քաղաքացիական մակարդակով, Չինաստանն ու Ռուսաստանը։ քաղաքացիական մակարդակով նման տիպի բան, էքսպերիմենտ չի եղել։ Եվ տեսեք, Չինաստանն ու Ռուսաստանը, հիմնական Ռուսաստանն է այդ իմաստով առաջամարտիկը, որտեղ ինքը կառուցում է Թուրքիայի համար, որը ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, Հունգարիայի համար, որը ՆԱՏՕ-ի անդամ երկիր է և ԵՄ-ի անդամ երկիր է, Հնդկաստանի համար, Իրանի համար, Իրաքի համար, տարբեր երկրների համար, այդ նաև Հայաստանի համար։ Ընդ որում ինքը ամենաժամանակից տեխնոլոգիաներ ունի և բոլորը դա խոստովանում են։ Հիմա այս մարդիկ ուզում են Ռուսաստանից իրանք տարանջատվեն, ինչի, որտեվ այս մարդկանց, այս խմբակի շահերը օրգանապես հակասում են Ռուսաստանի հետ։ Բայց պարոն Թոզոյան, մի բան էլ այստեղ նշենք, որ եթե 80%-անոց կախվածություն ունենք Ռուսաստանից գազային, հա, եթե ինքը ասում է մենք կփոխարինենք Ալիևի գազերով այստեղ, բայց նույն գնով չենք ստանալու մենք, հիմա ստանում ենք մինչև 175 դոլարով, բայց Ադրբեջանը դա մենք դա էդի անպտուղ խոսակցություն, դիցուք ինքը ստացավ 100 դոլարով, բա օրինակ եմ ասում, դիցուք այդ 100 դոլարով ստանալը Ադրբեջանի դա կլինի կարճ մի տարի, հաջորդ երկրորդ տարին արդեն ինքը արդեն քաղաքական խորանարդ մետրի համար մի քառակուսի կիլոմետր ուզելու է։ Կարևոր չի արդեն գինը, կարևոր է թե դու ումից ես դու կախված լինում։ Եթե դու Ադրբեջանից կախված ես լինում, կարևոր չի թե 100 դրամ է, թե 100 դոլար է, թե 100 դրամ է։ Հայաստանի Հանրապետության Գինը Հայաստանի Հանրապետության գոյությունն է։ Ադրբեջանը նույնիսկ կարող առաջարկի, ասի, գիտես, 100 ժողովուրդ ջան, ես քեզ 100 դրամով եմ տալիս այդ գինը։ Այս ժողովրդին խաբի, որտեվ այդ կախվածությունը սարքի, հետո այդ 100 դրամը սարքի Հայաստանի գին։ Բայց դրա համար պետք է Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնել, կոլապսի ենթարկել տնտեսությունն ու էներգետիկ համակարգը, որ Ալիևին ու Էրդողանին ներկայացնեն։ Ուրեմն Ռուսաստանի հետ նույնիսկ այս խայտառակ վիճակով Ռուսաստանի հետ ապրական շրջանառությունը կազմում է մոտավորապես 7 միլիարդից ավել։ Այս իսկ ամբողջ ԵՄ երկրների շրջանառությունը կազմում է ընդամենը 2.3 միլիարդ 25 թվականի դրությամբ։ Իմիջիայլոց 18 թվականից հետո ընկել է։ Ընդ որում ուզում եմ ուրիշ բան էլ ասեմ քեզ։ 2.3 միլիարդը որտեղ է, 3 անգամ ավելի քիչ է մենակ Ռուսաստանի հետ հարաբերությունը։ Ընդ որում դա չհաշված Էմիրատների, որի առույծի բաժինն էլի ռուսական ապրանքների, այսպես ասած, արտահոս, բանա, հոսք է։ Այսինքն իրականում այս երկիրը օբյեկտիվորեն իր ապրանքները հիմնականում կարա ծախի ռուսական շուկա։ Ուրիշ տեղ Չէ, ձեզ կհակադարձեն, ինչի, արաբական թերակղզու երկրներ, տարատեսակ, արաբական թերակղզու երկրների, տեսեք, Եվրամիության երկրների, տեսեք, Հայաստանը պետք է մաքսիմալ ամեն ինչ անի, որ ինքը դիվերսիֆիկացնի, ճիշտ է, ես համաձայն եմ դրան։ Մաքսիմալ պետք է ամեն ինչ անի, որ դիվերսիֆիկացնի իր ապրանքաշրջանառությունը, որպեսզի կարողանա միջինարևելյան երկրներում բաներ ծախի, Իրաք, օրինակ, այդ հնարավորությունը ունի, Հայաստանը նույնիսկ ասենք սիգարետ է արտահանում Իրաք, Աֆղանստան։ Դա այլընտրանք է, դա այլընտրանք է։ Նորմալ իշխանության պարագայում իշխանությունը պետք է ձգտի դիվերսիֆիկացնի, որպեսզի շատ մեծ կախվածություն Ռուսաստանից չէ, դա ճիշտ բան է։ Ի դեպ, մի հատ ուրիշ հետաքրքիր բան ասեմ, որ Մայր Հայաստան կուսակցությունը վերջերս բան արեց, ներկայացրեց իր ծրագիրը, որտեղ Անդրանիկ Թևանյանը ներկայացնում էր, թե այն 10 կետերը, այդ 10 կետից մեկը հենց ոսկե ձուլարանի կառուցումն է Հայաստանում, հենց բանը աերոպորտի կողքը։ Այսինքն մենք առաջարկում ենք օֆշորային հսկայական մի հատ գոտի ստեղծել Հայաստան աերոպորտի կողքը։ Ինչի եմ դա ասում։ Տեսեք, որ դուք պատկերացնեք։ Ուրեմն Հայաստանը հանգամանքների բերումով դառել է ոսկու տարանցիկ ճանապարհ Ռուսաստանից դեպի Էմիրատներ, դեպի Չինաստան, դա շատ էդի Հայաստանն է դառել եւ Թուրքիան է դառել։ Պատվաբեր փողոտ գործ է։ Ինքը շատ լուրջ գործ է, ընդ որում մենք ինչ ենք առաջարկում, քանի որ դա մենք գիտենք, քանի որ մենք ունենք բավականին լուրջ շփումներ այն շրջանակներ, որոնք այդ բանի մեջ ակտիվ աշխատում են, եւ այդ մարդիկ էլ ասում են, որ քանի որ Էմիրատների հետ կապված պրոբլեմ կա հիմա արդեն, մի քիչ վստահության խնդիր կա։ Ի դեպ ասեմ, որ Դուբայում այդ օֆշորային նմանատիպ գոտի ստեղծված է։ Այսինքն Դուբայում, օրինակ, Ջենիֆեր Լոպեսը կարող է գնա այնտեղ մի հատ իր մոտ մի հատ բանը դեպոզիտարիա ստեղծի, այնտեղ ոսկի պահի առանց հարկի։ Մենք ինչ ենք առաջարկում, որ նույն բան անենք ստեղ։ Աշխարհի բոլոր հայերը, հարուստ հայերը իմանան, որ Հայաստանում կա մի հատ վստահելի տեղ, որտեղ չի հարկվում, ոչ մի բան չի լինում, ինքը ստեղ, եթե այդ աշխարհի հայերը իրանց մենակ ընկերների հետ գան, ասենք, այդ այսպես ասած այդ ոսկե դեպոզիտարիայում իրանց ոսկին պահեն, բան անեն, կողքից էլ կարան դուրս գան, մի հատ Հայաստանում սկսեն տուրիստական, ասենք, մի քանի օր մնան, հաց ուտեն, բայց դա արդեն մուլտիպլիկացիոն էֆեկտ է տալիս, բայց եթե դրան գումարես նաև հայտնի աշխարհի դեմքեր, հայտնի մի քանի աշխարհի դեմք, որ եկավ, իր կողքից բերեն ուրիշ դեմքերի։ Ի դեպ ասեմ, որ ձեզ փորձագետների գնահատականներով Սինգապուրի եւ Էմիրատների փորձը ցույց է տալիս, որ այդ օֆշորային գոտին ստեղծելուց անմիջապես 1 տարի անց այդ երկրի հնան աճում է մոտավորապես 30%։ Դուք պատկերացնում եք ինչ արա։ Ու տարեց 30% մի որոշակի ժամանակ։ Այդ շատ լավ է, ուղղակի մենք հիմա մինչև կոկորդներս ճարի։ Հիմա մի բան էլ ասեմ ձեզ։ Հիմա պետքա դուրս գալ դրանից։ Հիմա տեսեք, երկրորդ խնդիր, տեսեք, մի հատ մեգա նախագիծը դա հենց այդ ոսկեձուլարանի խնդիրն է։ Երկրորդ նախագիծը Դերենիկ, դու գոնե լավ կարաս հիշես, դա Գյումրու ազատ տնտեսական գոտու պրոյեկտն է, որը ոչ միայն Հայաստանի համար է կարևոր, նաև Շիրակի մարզի ժողովրդի համար։ Նախ Շիրակի մարզի, Գյումրի ամբողջ բիզնեսը պետք է երկու անգամ հարկային բեռը իջացված լինի, որպեսզի Գյումրին կարողանա դառնալ նորմալ մրցունակ քաղաք Երևանի հետ համեմատած։ Ի դեպ Շիրակում ամեն երկրորդ մարդը աղքատ է։ Ամենաաղքատ մարզերից մեկն է, բայց Գյումրին կարելի է դրայվերներից մեկը դարձնել, Շիրակի մարզը կարելի է դրայվերներից մեկը դարձնել Հայաստանի զարգացման իմաստով։ Իր աշխարհագրական դիրքը, աերոպորտի գոյությունը, իր երկաթուղի գոյությունը, ամեն ինչը ուղղակի փաստացի նպաստում է, որ Գյումրին այս խեղճ աղքատ վիճակից դառնա զարգացման դրայվերներից մեկը Հայաստան, այսինքն աերոպորտը, Գյումրին եւ երրորդն էլ Ծառուկյանն էր առաջարկում այդ Հատիսի այդ արձանը, որ մենք կառուցենք, դե մի քանի արձան կա խոշոր, մեկը Բրազիլիայում գիտեք, մյուսը մի քանի հատ տես կա, եթե դա լինի Հայաստանն էլ առաջի քրիստոնեություն երկիրն է, եթե ստեղ էլ այդ պրոյեկտն էլ լինի, տուրիստական հսկայական բում կարա լինի, այո, հսկայական տուրիստական բում կլինի, որտեվ այդ բանի արձանին գումարած որ գումարում ես Էջմիածինի այդ բանը, գաղափարը, որպես հայկական Վատիկան, այդ դրան որ գումարես եւ նաեւ մի հատ ուրիշ բան էլ ասեմ, մենք ունենք Երևանի վերաբերյալ էլ մի հատ մեծ պրոյեկտ, որը կապված է Երևանի իդեայի մասին, այսինքն որպեսզի դու Երևանը կարողանաս զարգացնես, թռիչքային մակարդակի զարգացում ունենա, դու պետք է հասկանաս թե Երևանը ինչով, օրինակ ասենք որ ասում ես Փարիզ, ինչ ես բանը Էֆելյան աշտարակ ռենտավորման մասին եք ասում, Պեզանսկի այդ բաշնյան են ասում, որ ասում են Մոսկվա Կրեմլ են հիշում, չէ, ասենք որ ասում են Պետերբուրգ Էրմիտաժն են հիշում, չէ։ Հիմա Երևան քաղաքը ինչով է տարբերվում աշխարհից։ Տարբերվում է ինքը ամենահին քաղաքներից մեկն է, ամենահին քաղաքը ինչով է պայմանավորված Էրեբունիով, չէ՞։ Բայց այդ Էրեբունին ոչ միտեղ չի օգտագործում այդ բանը։ Հասկանում եք, այսինքն մենք ասում ենք ամենահին քաղաքն ենք, բայց այդ հին քաղաքի այն ֆիքսաժը թե ինչով ենք մենք հին, էդի 30 տարի մոռացել են Խորհրդային Միությունը, որ այդքան փնովում են, չէ՞։ Խորհրդային Միությունը Էրեբունիի լեգենդը բարձրացրեց եւ Էրեբունիի տակ հսկայական տուրիստական պատոկ առաջարկեց Հայաստանը։ Եւ երկրորդ, գաղափարը, որ կարանք մենք օգտագործենք, դա Արարատ լեռն է, Մասիս սարն է, այսինքն այդ ռևանշիստական բաներ եք ասում, տեսարանը Կասկադից, Կասկադի պրոյեկտը, Էրեբունի պրոյեկտը, բանա կլինի Երևանի այցեքարտը, իսկ խելոք քաղաքի նախագիծը, որպեսի տրանսպորտային համակարգը այնպես սարքենք, որ այդ տրանսպորտային համակարգը, օրինակ հիմա դուք տաքսի եք բանանում, չէ՞, վերցնում եք տաքսին, պատվիրում եք, չէ, տաքսին, բայց հեռախոսով, չէ։ Նույն ձևի բոլոր այսօրվա ժամանակից քաղաքներում մարդը հեռախոսը նայում է, տենում է իր տրանսպորտը քանիսն է գալի, երբ կարա ինքը գնա։ Էլ չի գնում Ստեղ էլ է գրած, ուղղակի շատ ուշ է գալիս, ինչ եմ ուզում ասել, դե, դա առանձին խնդիր է։ Այսինքն մենք փաստորեն ունենք մի քանի խոշոր նախագծեր, օֆշորային գոտի, Գյումրու ազատ գոտին, այդ արձանի բանը, բան, որոնք իրար հետ միասին, ես վախենում եմ ասեմ, թե ինչ թռիչքային զարգացում կարան տան։ Իսկ թռիչքային զարգացման արդյունքում էկոնոմիկան մենք կարանք բարձրացնենք 2-3 անգամ նույնիսկ։ Մենք հիմա ծրագրում գրել ենք 2 անգամ, բայց բոլոր փորձագետներն ասում են դուք կարաք համոզիչ ասեք, որ 3 անգամ։ Մենք ներառական ենք աճի մասին է խոսքը։ Ներառական աճի մասին։ Հիմա էլ ասում են 2 անգամ կրկնապատկվել է հնան, բայց միջին վիճակագրական պողոսի համար էլ տեսեք, բացի դրանից այդ կրկնապատկվել է բանկերի համար, նեղ իրանց ընկերական շրջանակների համար, որոնք այդ օգտվել են այդ ռուս-ուկրաինական պատերազմից։ Սեղ մեր ասածը այլ բանի մասին է։ Ստեղ ներառական աճ է լինելու։ Պարզ ասեմ, ներառական աճի արդյունքում բոլորը շահելու են։ Այսինքն սա ամենակարևորն է։ Իսկ ինչ է նշանակում, եթե էկոնոմիկան մեծանում է, մենք կարանք արդեն միջին մինիմալ աշխատավարձը արդեն 75,000-ը սարքենք 150,000։ Այսինքն խանութի վաճառողը 46,000 դրամ է, կարանք սարքենք 100,000 դրամ, հասկանում եք։ Այսինքն Հայաստանը ունի մեծ հսկայական պոտենցիալ զարգանալու։ Հայաստանը հիմա ժողովուրդը անդադ ասում է, բան նախկինում բան, եկեք մի բան ասեմ, էլի, մոռանանք նախկինում։ Նախկինում այն վատ բարքերը, որ այլևս հնարավոր չի վերադառնալ։ Ինչի հնարավոր չի, որովհետև Հայաստան այլևս ռեսուրս չունի այն բդեշխային համակարգը վերակենդանացնելու համար։ Էլ ժողովրդին պետք չի խաբել։ Պարզապես այս իշխանությունը օգտագործելով այդ հների վատ երևույթները, օգտագործեց, շահագործեց մինչև վերջ, ինքը բերեց, բայց ոչինչ չփոխեց։ Ոչ մի բան չփոխեց։ Ավելի վատացավ։ Քաղաքական համակարգը մնաց նույնը։ Սերժի կոստյումը դառնալ Նիկոլի կոստյումը, ոչ մի տարբերություն չկա։ Բոլոր բարքերը մնացել են նույնը, բոլոր տեսակի բարքերը սկսած, չգիտեմ, կուսակցությունների մասին օրենքից վերջացրած տնտեսական բարքերով բան, սենց ասեմ, չէ, բայց չէ, բայց ոստիկանների անարդարության, բայց խոստովանենք, որ ոստիկանների շորերը փոխել է, օրինակ։ Նորից եմ կրկնում, 11 անգամ բանկերի շահույթը մեծացնի, 11 անգամ այդ հնայի 2 անգամ մեծացման պայմաններում, եւ դու մարդկանց կենսամակարդակը չբարձրացնես, իսկ հիմա արդեն էգզիստենցիալ վտանգի առաջ են կանգնում։ Մենք եթե օրինակ, եթե այս իշխանությունը մնա եւ այս բանը իրանք մերժեն ռուսական այդ առաջարկը ատոմայակը, ես երաշխավորված ասում եմ, երաշխավորված եմ ասում, 36 թվականից հետո Հայաստանը հայտնվելու է քարե դարի մեջ եւ էներգետիկ ճգնաժամը ավելի վատ ալնելու, քան եղել է 90-ական թվականներին։ Այսինքն մենք կարանք երաշխավորված դա ասենք։ Ընդ որում ռուսական կողմը տեսնելով, որ այս մարդիկ այս դիրքորոշումները, թե այս իշխանությունը մնաց, իրանք ձեռքերը լվանալ են մինչև 36 թվականը։ Իրանք ամեն ինչ անելու են, որ իրանց արդեն, որտեղ մեծ հաշվով, ես նորից եմ կրկնում, ոչ մեկ չի ուզենա այս տիպի իշխանության հետ աշխատի, երբ որ այդ իշխանությունը արդեն հիմա հայտարարում է, որ ես ձեզ գցելու եմ վաղը։ Դա շատ պարզ խնդիր է։ Պարոն, ես ուզում եմ, որ մի փոքր ավելի առարկայական ու ավելի շերտային բացենք։ Օրինակ, ինչ կլինի Ռուսաստանի հետ այս հարաբերությունները խզելու արդյունքում, գյուղատնտեսության հետ ինչ կլինի, պարզ մի հատ էլեմենտար բան ասեմ։ Որքան կբարձրանա, հացի տարական գինը, որքան կբարձրանա, էլեմենտար բան եմ ասում։ Էլեմենտար, եթե գազի գինը հիմա 177 դոլար է, եթե դառնա, ասենք, օրինակ, գիտեմ, 400 դոլար, հիմա 600, հիմա 500, 600, 5-ից 500-ից 600 դոլար է գազի գինը, ստաբիլ եվրոպական երկրներում։ Ռուսաստանը խում մեկ գեղեցիկ ասում շուկայական գինը։ Հենց ինքը դառավ 3 անգամ թանկ, գազի գնի այդ գնագոյացման տրամաբանությամբ մեր մոտ այն ապրանքները, որը գազի սպառման արդյունքում են ունենում, 3-ից 2-ից 3 անգամ թանկանալու են։ Այսինքն եւ բանը հացի գինն է թանկանալու, եւ ալյուրի գինն է թանկանալու, եւ մնացած բոլոր ապրանքների գինն է։ Ի վերջո գազը դա նաեւ էներգակիր է, չէ՞ նաեւ։ Դուք հասկանում եք ի՞նչն է խնդիրը։ Գազը մեր բանի մեքենաների 80%-ը գազով են, չէ՞, քշում այսօր Հայաստանում։ Ռուսական գազով։ Հա, ռուսական գազ։ Եթե գազի գինը բանը 3 անգամ թանկացավ, էլ ես չեմ ասում, կարող 4 անգամ թանկանա։ Իսկ գյուղատնտեսական ապրանքները, օրինակ։ Գյուղատնտեսական ապրանքների մասին խոսք Հայաստանում նաև մասնագետները հաշվել են, որ նույնիսկ եթե 2 անգամ գազի գինը բարձրանա, 2 անգամ, Հայաստանի էկոնոմիկան ուղղակի կկանգնի։ Մենք կհայտնվենք քարե դարում։ Մենակ գազի մասին է խոսքը, բա ատոմակայանի մասին։ Ատոմակայանը դա Հայաստանի անվտանգության ամենակենտրոնական բաներից մեկն է, որը տալիս է մեր էներգիայի 40%-ը այսօրվա դրությամբ, 40%-ը։ Հիմա ատոմականը դուք հիշում եք, չէ՞, 90-ական, չգիտեմ, շատերը պետք է հիշեն 90-ական թվականին ինչ վիճակի մեջ էր, բայց այն ժամանակ գոնե պերիոդիկ գազ էր գալիս, պայթացնում էին, գալիս էր։ Հիմա պատկերացնում եք, ոչ գազ ունենանք, ոչ ատոմակայան, մենք որտեղ ենք ապրելու։ Մենք ֆիզիկապես չենք կարողանալու ապրենք։ Հասկանում եք, իշխանություն։ Այս մարդիկ նպատակը հենց դա է։ Ես որ դու չկարողանաս ֆիզիկապես ապրես։ Այո, ես այն ու ասես շնորհակալություն Ես այն կարծիքին եմ, որ իսկապես Հայաստանն առանց հայերի, այսպես ասած, ծրագիրը կյանքի է կոչվում հենց այս իշխանության պարագայում։ Սա ամենահրեշավոր բանն է, ցավոք սրտի եմ ասում, որովհետև ես մենակ տնտեսական մասը բաղադրիչը ասեցի, սոցիալական հետևանքները ուղղակի աղետալ են լինելու, ես էլ չեմ ասում անվտանգային գործոնը, որովհետև եթե հանկարծ իրանք տեսնեն, որ մենք հարաբերությունները խզել ենք Ռուսաստանի հետ եւ մենք հարաբերությունները խզել ենք, ասենք օրինակ, նաև Պարսկաստանի հետ, հարց առաջանում։ Ինչի՞ պիտի Թուրքիան ու Ադրբեջանը սենց ստոիկ մակարդակի նայեն եւ ոչ մի բան չանեն մեր նկատմամբ։ Ոչ մեր գեղեցիկ հա, մանավանդ որ իրանք ամեն օր գիշեր ցերեկ մտածում են թե ոնց անեն որ Հայաստանից բան պոկեն։ Հասկանում ես։ Հենա Նիկոլի ահարկու հայացքը բան, դրանք չեն։ Մանավանդ որ այս մարդիկ արդեն առանց ամոթի հայտարարում են, որ մեր անվտանգության երաշխիքը պետք է լինի Ալիևը։ Դուք հասկանում եք ինչ է։ Մեր ժողովրդի քանի տոկոսն է բանա հավատում, որ Ալիևը կարա մեր երաշխիքը։ Քանի տոկոս է մարդիկ, ովքեր գնալու են ու ընտրել Նիկոլ Փաշինյանին, իրենք ընդունում են, որ Ալիևը իրենց երաշխավորն է։ Տեսեք, ես համաձայն չեմ մարդկանց մեծ մասին, կներեք, այս բանը ինֆորմացիոն տերրորի արդյունքում այնքան են ճնշել, որ մարդը կորցրել է մտածողության ունակությունը։ Այդ մարդկանց չէ պետք չի մեղադրել։ Մարդկանց ինֆորմացիոն տերրորի տակ են եղել։ Այդ ինֆորմացիոն տերրորը սարսափելի բան է։ Ասեմ ձեզ, Գեբելսյան քարոզչական մեքենա, որ մենք ասում ենք 30-ական թվականին անցյալ դարի, ինքը գերմանական ժողովրդին սարքեց սադիստ դաժան ժողովուրդ, բայց գերմանացիները տվել են Բախ, Մոցարտ, Բեթհովեն, Հենդել, Հեգել ա տվել, բան ա տվել, այսինքն գերմանական ժողովուրդը տաղանդավոր բան ա տվել, բայց այդ տաղանդավոր ժողովրդին դարձրեցին գազան։ Հիմա մենք ինչ անենք, ոնց հակազդենք։ Միայն միայն Ալեն Սիմոնյանը իրեն սիրելի, որը տիրաժավորվում է Գեբելսյան նիկոլական այդ քարոզչական մեքենաներով, ասում է, որ ժողովուրդ ջան, մեր անվտանգության երաշխավորը պարոն Ալիևն է։ Տերեն ջան, մի ձև կա։ Ինչ է հասկանում Նիկոլին ընտրողը։ Մարդը, կներեք, մարդը Homo sapiens-ի շարքից է պատկանում։ Այսինքն մարդը անասունից տարբերվում է մի բանով, բանականությամբ։ Մարդուն պետք է դու անընդհատ համոզես եւ բացատրես, որ այդ ճանապարհը տանելու է քեզ դեպի գերեզման։ Ոնց որ 15 թվականին քո պապերին խաբեցին, տարան ցեղասպանեցին, նույնը հիմա քեզ, քո պապերի թոռներին տանելու են նույն ձևի ցեղասպանել։ Դե ի՞նչն է այս մարդկան շահը։ Միայն հերձումը ցույց կտա։ Թե 21-րդ ինչն է պատճառը, որ այս մարդիկ այս հրեշավոր ծրագրի մեջ են մտել, որոնք ժամանակին երիտթուրքերը կյանքի կոչեցին։ Սա միայն իշխանափոխությունը ցույց կտա։ Սենց նորից ես չեմ ուզում հիմա դրա մասին շատ փակագծեր բացեմ։ Հա, բայց ակնհայտ տանում են դրան։ Հայաստանն առանց հայերի, հայկական գործոնի վերացում։ Մի բան էլ ասեմ, Դերենիկ, դա չի նշանակում, որ մենք պետքա մենակ Ռուսաստանի հետ հարաբերություններ պահենք, մենք ուրիշ երկրների հետ պետք է, դա կատեգորիկ սխալ մոտեցում է։ Հայաստանը պետքա դիվերսիֆիկացնի իր հարաբերությունները բոլոր երկրների հետ։ Բնական է դա։ Որտեղ որ մաքսիմալ ինքը նենց անի, որ ինքը մի երկիր մենակ շատ չլինի, որ իր հետ կախված լինի։ Օրինակ, ՍԵՊԱ-ի ծրագրի շրջանակներում Հայաստան ունի հնարավորություն Եվրոպական միության հետ բազմաթիվ ծրագրերով կյանքի կոչի իր ծրագրերը, տեխնոլոգիաներ վերցնի, բաներ անի։ Օրինակ եմ ասում, տուրիզմի զարգացումը, այդ բանը առանց վիզաների այդ քաղաքականությունը, դա խայտառակություն է։ 8 տարի էս իշխանությունը մնացել է իշխանության, իբր թե եվրոպական իշխանություն է, չէ՞։ 8 տարվա մեջ մի սանտիմետր առաջ չեն գնացել այդ վիզաների ազատագրման հարցում։ Մի սանտիմետր չեն գնացել։ Նախկին ավելի ազատագրման։ Եվ այդ մարդիկ կոչվում են, այսպես ասած, եվրոպական իշխանություն։ Շնորհակալություն, պարոն Բոզյան, այսքանով ավարտենք։ Իսկ մեզ հետևողներին մենք սկզբից մոռացանք ի դեպ ասենք Տերենին, որ մեզ լայքելը, կոմենտելը, սրտիկելը, պարոն Բոզոյանին էլ կարող են լայքել եւ սրտիկել, մենք դեմ չենք։ Միացեք մեր էջերին, մեկնաբանություններ գրեք, շնորհակալություն պարոն Բոզոյան հետաքրքիր զրույցի համար։ Ընդհանրապես միացեք, որ փոխենք։